Սիմոնը դարձավ հերոս, հերոս իր մահվան միջոցով, պանիկցի, համեստ ընտանիքի զավակ և հերթական զոհը, ով հերոսացավ մեր սահմանի վրա։ Եվ դա ոչ միայն մեր թշնամուն նենքությունն է, որ թշնամին դագավին իր վերջնական բարդությունը չի ճաշակել, և դա անհրաժեշտ է անմիջապես, այն նաև դա նրանից է, որ մեր շարքային զինվորները պաշտպանված չեն։ Մեր ջահաներին տալիս ենք բավարար իրավական, քաղաքական, պետական պաշտպանվածություն չապահովելով։ Մեր պետության մեջ, մեր երկրում ամեն ինչը ամեն ինչի հետ գավ ունի, և քանի մենք չունենք լեգիտիմ իրավական պետություն, որի գլխավոր արժեքը քաղաքացինը և զինվորը, այս դեպքերը պիտի շարունակվեն, անընդունելի են, հետևությունները պետք է արվեն, հրաժարականներ պետք է հետևին, որտեվ ամիջական պատասխանատվության խնդիր կա, բայց այսօր սուքի օրը, հերոսացման օրն է, և մեր բարդականությունը մեր սերունդին, որ Սիմոնի չաբրած դարիները իմաստավորեն կյանքով, և հետ այսու մեր հերոսները լինեն կյանքի հերոսներ, իր սերունդը, Սիմոնի սերունդը, ապրի այն հայրենիքի մեջ, որը իրավական է, որը օրենքով է, որը ազգային է և քաղաքացիական։ Ցավակցում եմ ոչ Քերթաստանին, Փանիկ գյուղին, մեր ոչ ազգին, թող վերջի զոհը լինի, և հերոսները լինեն միայն կյանքով։ Պատասխանատվության բանն է, և այդ պատասխանատվության խնդիրը ոչ միայն թուրքիները կամ թշնամուն, դա մեր պատասխանատվության հարցն է։ Ցավակցում եմ և պահանջում։